Արարատ պանդոկ ենք եկել Երևան։ Երեխաները որոշել են մայրիկին ուրախացնեն։ Ինձ ասել են, որ այսօր շատ լավ մարդու ծննդյան օր ա, բարև ձեզ, մի հատ ծափեր տանք, հա, բոլորս։ Կամաց-կամաց մոտենում ենք մեր անակնկալը անելուն։ Իսկ մենք գնում ենք ուրախացնելու, որովհետև մայրիկը սիրում է մեր տեսանյութերը և Ես քեզ շնորհ Բա, իզուր, իզուր, ես ուշ էի գալու։ Այսօր Սուսաննա տատիկի ծննդյան օրն է և նրա թոռնիկները որոշել են ուրախացնել։ Շուտ-շուտ նայում է, ամեն օր նայում է։ Այսօր էլ նրա հերթն է ուրախանալու։ Ահա։ Ձեզ համար։ Ստեփան ջան, դու ես։ Ես եմ։ Շնորհավոր ձեր Ջանի տարի մի հատ Այդ բան է, չէ, ռակուրսը հարմար չէ, չէ, որ տենա։ Էս էլ ձեզ ծաղիկներ սիրուն, սիրուն։ Ջոգելն եմ, որ ուզում ենք խուլիգանություն անենք։ Հալալ է Ալեքսին այս պարագայում, որովհետև նա կոնկրետ մեր նեղին հասավ ու Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Սուրբ Աստվածածնի հարևանությամբ և ես ու Վարդանը, ինչպես նաև Ալեքսը, ով Մասիվում է ապրում, այսօր մեզ հետ է։ Եկել ենք, ուր ենք եկել, ախպերս, ինչ էր անունը։ Արարատ պանդոկ ենք եկել Երևան ու հիմա կամաց-կամաց մոտենում ենք մեր անակնկալը անելուն։ Այսօր Սուսաննա տատիկի ծննդյան օրն է և նրա թոռնիկները որոշել են ուրախացնեն։ Մենք էլ գնում ենք ուրախացնենք։ Ես էլ զանգեմ մտ հրան թոռնիկին, ով մեզ այստեղ կանչել է, տեսնենք ուր է նա։ Ինձ ճանաչում է, նայում է վիդեոներս։ Ուրախանալու է, էլի ոնց է չլինի։ Դե տատիկի անունը Սուսաննա, մամայինը Հրանուշ։ Բեր կարող է բան էլ է, եթե իմ վիդեոները նայող է, կարող շորից էլ ջոգի, որ ես եմ։ Մազես լավ է, չէ՞։ Մազերս վերջերս վերջնի վատ է։ Ախպերս ընտիր է։ Ընտիր է, դու չփորձես էլ զակազել տալուց առաջ իմ մազերին բան ասես, էլա բայ Վարդան։ Էլա, լսար։ Տեսեք ինչ գեղեցիկ, փխրուն, սպիտակ ճերմակ տորթ է տատիկի համար, բայց ես արդեն իմ մեջ ծրագրեցի, որ մենակ տատիկի համար չի։ Բարև ձեզ, լավ ենք, դուք ինչպես եք, շնորհավոր ձեր բոլոր տոները։ Հա, ներսում պայթյուններ չի կարելի, չէ՞։ Պայթյուն չի կարելի, մեկ էլ սենց մի հատ բան ասեմ։ Ասեք հələ։ Երաժշտությունը արդեն իսկ Սկսել է, հա։ Ավարտել է, բայց մեր ներքո կարող ենք մոտենալ բոլորով շնորհավորել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, ասեք հələ, ասեք, չի տենում հələ ինձ։ Գալիս են մատուցողները, կարողացաք հավաքել նրանց։ Այն մեր աղբերն է։ Հա, մի հատ այդ ավելի լավ չի վառենք տոն մոտենալ։ Չէ, ես գնում եմ այնտեղ վախացնում եմ։ Բարեկամ, չէ, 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 ես կտանեմ, դու ինչ ես ճանաչում։ Դու ինչ ես ճանաչում։ Ոնց չեմ ճանաչում։ Բա որ ճանաչում ես, թող ես տանեմ, ախպեր, ես դու դեմով գնա, դեմով այսպես գնա փակի, Արի, արի, արի։ Ախպեր, ես ինչ լավ ծնունդ եք անում։ Ճիշտ է, չէ՞, ստե, չէ՞։ Ճիշտ է։ Դե մարդկա չի տենում, որ մենք Սուսաննա տատիկ, շնորհավոր ձեր ծննդյան օրը, հələ տեսեք ինչ ծափեր են տալիս, սկի вообще չեմ ասել, հա, ծափեր են տալիս ձեզ համար։ Ստեփան ջան, դու ես։ Ես եմ։ Ջանի։ Լիներ լույս աշխարհ գալ մի օր նորից։ Եկել եմ, ձեզ լիքը սեր եմ բերել, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Ջանի տարի մի հատ Որ մանկության ջերմություն Չէ, որ տենայր, սկզբից չէիր ճանաչում, ես տեսա։ Տեղը Դες աչքերս մի քիչ քաղցրությունը հələ պահ ես, քո համար եմ բերել, հա, տես ինչ սպիտակ ճերմակ սիրուն սեր ա։ Հələ երազանք պահի ու փչի էլի, թող կատարվեն քո բոլոր երազանքները, ուր ա Հրանուշ քույրիկը, դուք եք, ով ա։ Հենա, հենա, նկարում ա, Հրանուշը։ Հրանուշ քույրիկ, ձեր ծնունդն էլ շնորհավոր, մի օր ուշացումով, բայց լիքը սիրով։ Դե բան արա, եկեք հələ թող գա իրար հետ չէ։ Ձեր դուստերն ա, թե հարսիկ է։ Հարսն ա։ Դուք շատ սիրված հարսիկ եք։ Ձեզ երկուսի ծնունդն է շնորհավոր։ Դե չեք, 3:04:30, փչում եք։ Համար հոսող արցունքներն աչքերից Տակ, մեր սեղանը թող ծափեր տա։ Տատիկ, այսպես միշտ քաղցր լինես, որովհետև քեզ շատ են սիրում, քո թոռնիկների կողմից ա, քեզ շատ-շատ սիրում են, ես էլ եմ քո թոռնիկը։ Ա, մեռնեմ ջանի։ Դες, էս ումս ա, դրեք ընդ էլի։ Ողջ օրը ձեր ազանը եմ հեռուստացույցում։ Հա, նոր սես նայեց, լավ չէր բռնում էլի ֆոկուսը։ Ստեփան ջան, մեռնեմ քեզ, Աստված քո ճամփեն կանաչ պահի։ Հեսա, հələ դուք այստեղ սպասեք, տեսեք ինչ ենք անում։ Ալեքս, նուր ծաղիկը։ Վարդանն ա, էն մեկն էլ Ալեքսն ա, էս էլ ձեզ ծաղիկներ սի։ Որ խաղայի Էս էլ ձեզ Հրանուշ քույրիկ։ Գործընկների։ Ափսոս թե չեն թողում պայթացնեմ, թե չեն բանց էլ կպայթացնեի։ Կարող ա պայթացնեմ։ Ուր գնաց ընկերս, ուր են։ Հա։ Դե մենք գնում ենք, ձեզ լավ օր։ Չէ, չէ, գնում ենք մենք հիմա պետք է գնանք մի հատ հեռու տեղ։ Ապրեք։ Հարգանքներս։ Դե ձեզ լավ օր, մենք գնացինք։ Արետ իշ լավ։ Անտի ծափեր են տալի, ախպեր ստեղ։ Ապրիս, ախպեր, ապրիս։ Ես որ առիթ ունենամ, գալու եմ Արարատ պանդուկ։ Ստե իսկապես գիտեմ ոնց մարդկանց ուրախացնեն։ Thank you, thank you։ Բայց որ մի հատ էլ բան պայթացնենք, вообще լավ կլեր, չթողի գովցել են ախպեր։ Որը տարան որ չպայթացնենք, ջոգել են, որ ուզում ենք խուլիգանություն անենք։ Հուսանք Սուսաննա տատիկը ուրախացավ։ Ասեմ ձեզ, որ մեզ ահագին ժամանակ պահանջվեց, որ այս հատվածում տեղ գտնենք, կանգնենք, մոտավորապես մի ժամ, այսպես կռուգներ եմ տվել, բայց ես չեմ փոշմանել իմ կռուգների համար, որովհետև Սուսաննա տատիկը դրան արժանի էր, նա նայում է իմ տեսանյութերը, հիմա կանցնի մի քանի օր, հետո այս տեսանյութը կտենա, այնպես որ Սուսաննա տատիկ, բարև, ես քեզ շատ եմ սիրում, շատ դուրս եկավ ձեր անակնկալը, այնպես որ իմացեք այդ մասին։ Իսկ մենք նստենք մեքենան ու գնանք։ Ալեքս, տուր բանալիներս, ախպերս։ Ալեքսը հալալ է Ալեքսին այս պարագայում, որովհետև նա կոնկրետ մեր նեղին հասավ ու փրկեց մեզ լիքը բարդ վիճակներից։ Մի հատ Ալեքսից ցույց տու, էլի։ Արա շատ անուշ ախպեր ա։ Ջան ախպերս, իմ Ալեքս։ Բարեկամներ, տեսեք, ինչ գեղեցիկ է լույսերի մեջ Սուրբ Աստվածածինը, եւ ահա եկավ Վարդանը։ Տեսար, քեզ էլ տեսավ, ուրախացավ Սուսաննա տատիկ։ Ասում է Վարդանն ա, Վարդան, ասում եմ, հա, Վարդանն ա։ Մեր Վարդանն ա, մեր բոլորի Վարդանը։ Վարդան ամենափրկիչը։ Լուսավորիչը։ Լուսավորիչը։ Վարդան լուսավորիչ նկարիչը։ Վարդան լուսավորանկարիչը։ Ա, դու Վարդան լուսանկարիչն ես։ Դե լուսը այդ քառակուսի լույսն ա, նկարներ զաթո նկարում ես, էլի։ Սաղ է գիտեմ, որ դու լուսանկարն ես։ Վարդան լուսանկարիչ։ Բարեկամներ, միջպետական մայրուղու վրա ենք, հասնում ենք Պարուր Սևակի գյուղ Զանգակատուն, բայց այնտեղ չեն գնում։ Գնում ենք Վարդաշատ գյուղ։ Ով չգիտի որտեղ է Վարդաշատ գյուղը, հենց հիմա մեզ հետ կգա Արարատի մարզում գտնվող մի հրաշք գյուղ է։ Հենց հիմա մեզ հետ կգա, կգնանք։ Հենց հիմա ընկանք ճանապարհ, սա արդեն Վարդաշատ գյուղի ճանապարհն է, որը այդքան էլ բարվոք չէ, բայց այստեղ մեր հայրենակիցները շարունակում են ապրել, ստեղծագործել եւ գյուղը շեն պահել։ Այո, հիանալու ճանապարհ է սա, ոչ թե իր տեսքի համար, այլ նրա համար, որ մարդիկ շարունակում են այստեղ շեն պահել իրենց օջախները, տները, այսօր էլ ծննդյան գեղեցիկ առիթ է սրբության եւ երեխաները որոշել են մայրիկին ուրախացնեն։ Իսկ մենք գնում ենք ուրախացնելու, որովհետև մայրիկը սիրում է մեր տեսանյութերը եւ շուտ-շուտ նայում է, ամեն օր նայում է։ Այսօր էլ նրա հերթն է ուրախանալու եւ այս տեսանյութը նրա տեսանյութն է, որ նստի, նայի ու ասի. «Ջան, էս էլ իմ ծնունդ է, եկան վերջը, ես շատ էի ուզում որ գային»։ Ու վստահ եմ նա շատ կուրախանա։ Ուղղակի ժամը արդեն մի քիչ ուշ է, 11:10 րոպե, փոքր ինչ խնդիրների պատճառով մի քիչ ուշացել ենք, բայց սեր ու հարգանքը դրանից չի տուժել, չի պակասել, այնպես որ մենք հիմա ձները ճեղքելով գնում ենք Վարդաշատ։ Ինչու Վարդաշատ, որովհետև ենթադրում եմ, որ այստեղ վարդերը շատ են, բայց թե ինչի մենք վարդ չենք տենում ճանապարհի կողքին, դա երևի ձմեռ է դրա համար։ Թող անցնի ժամանակ, մի հատ էլ լավ եղանակի կգանք, էլ ենք եկել այս գյուղ, այնպես չի առաջին անգամ ենք գալիս, ուղղակի այս անգամ որոշեցի սա սիրուն ներկայացնել, որովհետև իսկապես որ նայում ես ինչքան գյուղեր են դատարկվում ու ամայանում, այս գյուղը շարունակում է շեն մնալ, տեսեք լույսերն են վառվում հեռվում, որը նշմարվում է մթության խավարի մեջ եւ հույս տալիս, որ այստեղ կյանքը շարունակվում է ու դեռ շատ էլ շարունակվելու է։ Դեռ մի բան էլ կշենանա, երբ որ այս ճանապարհը շենացնեն, մարդիկ իրենց ավելի լավ կզգան ու ավելի գեղեցիկ կլինի ամեն ինչ։ Զանգենք, տեսնենք որտեղ է օջախը գտնվում կոնկրետ։ Զանգենք Մարատ աղբորը, ծանոթանանք իրավիճակին, ինչ ենք ասում, ոնց ենք ասում։ Էս լավ աղբերս, լավ։ Մարատը մեզ պարզ ու տպավորիչ բացատրեց ոնց են գնում, ինչ ենք անում։ Մենք էլ գնում ենք մեծ սիրով։ Արեց ասֆալտ ա։ Թազա էլ ասֆալտ ա ոնց որ։ Ուղղակի ձյունը որոշել է թաքցնի այն մեր աչքերից, թափ-թազա ասֆալտ էր, ոնց որ։ Էսի բորտավոյ գազել ու ասած ձախ ես անում։ Ասա անցնում ենք, շատ լավ բացատրեց Մարատ աղբերը, հիանալու կարողություններ ունի։ Շատ չտանջվանք էլի, միանգամից գտանք այս ձախ, բայց ասաց պադիոմա, չէ՞։ Բարձրանում ենք աղբեր։ Ասաց ձախ է գալի, բարձրանում ենք, չէ՞։ Այս աստից բարձրանում ենք, բայց աչքիս հա, այն էլ Մարատ աղբերն է։ Տես, բարեկամներ։ Օ։ Շատ լավ է, շատ։ Հիանալու աստիճան լավ է։ Ուրա տուր տորթը, ծաղիկը, աղբեր, սաղ տվեք։ Բարի օր ձեզ։ Հո շատ չեմ ուշացել, աղբեր։ Հա։ Ուրա, բարև ձեզ։ Հազար բարի։ Լավ ես, ով։ Լավ, դու ո՞նց ես։ Ոչ, նորմալ։ Բա ուրա տորթը ծաղիկս։ Ծաղիկը կնվիրի տատիկին կգրկի, ասա հա։ Այդ պահին կպայթացնես։ Հենց կգրկի, նոր կպայթեցնես։ Որ ամյակն է։ 70։ 70։ Մեր տիկին Ժանետայի ծննդյան օրն է եւ երեխաները որոշել են նրան ուրախացնել, կանչել են մեզ, որովհետեւ Էս տալիս ես Պապային։ Պապային։ Ավետիք։ Մի հատ ջիգարով բարի։ Հա, դե էնի իմ ասածները մի կրկն, ես կասեմ էդի։ Հեսա տես ինչ ենք անում։ Հե։ Ես էլ Վարդան։ Ուժեղ է, էլ։ Սուս մնա այնը։ Նստած են հյուրերը, էդ իմ խաթր չեն գնացել։ Կոֆեն խմել եք։ Մի հատ եք խմել։ Չէ, չէ, հա, մենք չենք ուզում, մենք չենք ուզում։ Ինձ ասել են, որ այսօր շատ լավ մարդու ծննդյան օր է, բարև ձեզ, մի հատ ծափեր տանք, հա, բոլորս։ Որ մանկության ջերմությունի Տիկին Ժանետան, Ժանետա, տիկին Ժանետա, դուք եք, հա։ Ուրա, ով է նա, ով է։ Ես քեզ Շնորհա։ Բա, իզուր, իզուր, ես շնորհավոր լինի։ Եկել ենք քեզ սեր ու հարգանք մոտեցնենք, բերենք, իմանաս քեզ ինչքան շատ են սիրում։ Գիտես ինչքան շատ են սիրում։ Հեսա մի հատ որ ասեմ ծափ տանք, իմանաս։ Հələ ծափեր տվեք, տենակ շատ եք սիրում։ Այն տղան որ ծափ է տալի, քո ուզած տղան է, հա։ Քո սիրեցյալն է։ Գիտես ինչքան շատ է քեզ սիրում։ Այսօր քեզ պաչելու է ինքը։ Բայց հələ պահը չի, էլի։ Դե вообще, հա էլ պաչի, հեսա պրոստի մա թեթև կպաչես, էլի, ես ժոգ եմ որ դու պաչում ես։ Մի հատ երազանք պահեք, էս ձեր երեխաների, թոռների ու բոլորի սերն է ձեր հանդեպ, վառվում է, էլի, քաղցրությունն է, ձեզ շատ են սիրում, որովհետև դուք իրancs միշտ քաղցրություն եք տվել, այսօր էլ մի փոքրիկ քաղցրություն ուզում են ձեզ տան։ Ստացվավ, հա։ Դե մի հատ ժպտա, ժպտա հələ ուրախացի։ Դե լավ, երազանք պայ փչի, ես քեզ հասկացա։ Փչի, դու ուզում ես, արդեն ուզում ես որ պաչի։ Ափերը, ափերը տվեք։ Դες քաղցրությունը տամ ձեզ, սես վերցրեք։ Փոխանցեք ինչ-որ մեկին, ում որ կուզեք։ Տվեք մեկին, տվեք քաղցրությունը։ Գիտեք ինչի համար, որովհետև հիմա ուրիշ քաղցր պահ է գալի, այն որ ասում էր, հա էլ պաչում եմ, հա էլ պաչելու եմ, այ հիմա այդ քաղցր պահն է, քաղցր պաչիկի պահն է։ Նա ջիջարով, հա։ Ջիջարը տեղը։ 49 տարի ինձ պահել է ինքը։ 49 տարի։ Մալադեց, մի այդքան էլ պահի։ 49 տարի ամուսնացել ենք։ 49։ Բա, ոսկին, հա։ Գալու եմ ես։ Դե նվիրի պաչի։ Քանի քանի անքուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել սիրուց այրվելով Քանի քանի սիրո հուր է բոցան Լիքը փող, հələ տես ինչքան փող կա։ Մեծ ախպեր Ավետիք, շատ լավ պաչիր, դուրս եկավ։ Դու ինչ ես ուրախացել։ Արի հավաքի, հավաքի տար կեթաս խանութը առևտուր կանես։ Այն ամեն մի հատը մի հատ ծամոնա։ Կտանես կտաս խանութին, կասես ծամոններս դու։ Հələ պատմի, լավ է պատմում ես, էլ ինչ եք անելու մյուս տարի, ասի, որ ամսին ալելու։ 50։ Որ ամսին եք պսակվել։ Հոկտեմբեր Հոկտեմբեր, հա։ 22։ Հա, ցուրտ եղանակի, էլի։ Մրցել եք, տաքացել, միացել եք, տաքացրել եք ու սիրուն ընտանիք եք կառուցել։ Բա ընտանիքի անդամներից ով կա ստե։ Երեխաներ, եկեք գրկեք մամայի, պապայի։ Ո՞ւր են երեխեքը։ Է ո՞վ է փախնում, այ ո՞վ է, Արայիկն ո՞վ է։ Այսօր ու Եղա ո՞ւր։ Արի հենց առաջին սիրո պտուղը։ Գնաց։ Ահա, նա Բա հիմա ով ա եկել ձեր մոտ, էլ տենամ ով ա ձեզ շատ սիրում ձեր երեխաներից։ Իմ աղջիկն է։ Թե կողքից Հա, պաչի, պաչի օրքուրին։ Իմ հավերժացնես, քանի քանի անքուն գիշեր Մի հատ էլ ասա տուրի տեղը պաչի։ Մի հատ էլ ես հիշում եմ իրան, իրար հետ շփվել ենք մենք, անեք։ Այ մի հատ էլ ասա տուրի տեղը պաչի, ինքը ստե չի։ Շատ ա սիրում ձեզ։ Մատուրը երկնային քո պատկերով։ Ուր է մեկը։ Արի, Միլենա։ Հələ ասեք էդ ռեստորանը։ Լիձե, Արփա Պարնաս։ Էլի ասա տուր, նա ասա եկել եմ։ Հա, տես մի բան հիշում եմ։ Լավ ես, առողջականը լավ։ Էն որ երազանք պայր փչիր կատարվավ։ Էլ էլ ասա։ Բա քո երազանքը կատարվել է։ Հա, Սիսին, հա, իշա, հա։ Եկար, հա։ Արի մատ գրկի, փոշմանելու եք հետո, եկեք գրկեք։ Դե լավ, դե հետո այս վիդեոն նայելու եք, փոշմանեք, ջան։ Ճանապարհ։ Բանա, չէ, էթամ տուն։ Կարևոր գռուզ եմ տանում, տանեմ հասցնեմ, էլի։ Թե չէ կնստեի։ Նստե քեֆ արի։ Քեֆ ար։ Լավ, էտե որ տենց է մտ խաղող կվերցեմ կեթամ։ Էս ձերն, հա։ Հո խանութի չի։ Այդ մերն է, էլի, հա։ Դե ապրեք, ես գնացի։ Հա, սիրո շամպայնը մնաց։ Հետո դու ես պայթացնելու։ Կա պայթացնես։ Ով կարա։ Վարտան լավ, դու էլ մարդ ես, արմատկեր։ Արտեր։ Չէ, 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 լավ, չէ, ելանք։ Ուրեմն այսպես էր պլանավորված։ Լավ որ ձեզ։ Նայ, այս ա պերենը վիդուշի լավ, հա, այս էս ֆրցնում ես, գազ ես տալի։ Ուրիշ լավ բան չունի։ Եթե Մովսիսյան Արմենը կտեսնի այս տեսանյութը, եթե Մովսիսյան Արմենի ճանաչող մարդ կլինի, ասեք, որ իր անգերոջ տուն եմ եկել, իրան շատ սիրող հարգող մարդու տուն եմ եկել, այնպես որ իմանա այդ մասին։ Իսկ հիմա, բարեկամներ, մենք շարունակենք մեր ճանապարհը, գնանք հասնենք տուն։ 1000 գործ կա, բարեկամներ։